Ինչու արագ ես մեզ բերել է թարգային օրենսգիրքը և արդյոք վերացվել են բոլոր խնդիրները, որոնք նշում էր հիմնականում ձեզ օպոզիցիոն, ձեզ քաղաքագործիչներ, մանավան նշում էր, որ դա հիմնականում խփելու է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին թարգային օրենսգիրքը։ Նախ առաջին ասեմ, որ ազգային ժողովի կանոնակարգ օրենքը ունի հետաձգման ընդամենը մեկ ռեժիմ, մինչև մեկ տարի, ոչ թե մեկ տարով։ Այսինքն, երբ որ տվել հարցի քննարկումը դու դեռ ամբողջապես պատրաստ չին, դու չես կարող ասել մի շաբաթով, երկու շաբաթով, այսինքն դու քննարկման ասենք հետաձգումը կատարում ես, երբ որ օրենքը ներկայացնող ցանկացած դա մարմին կլինի, իսկ օրենքը ներկայացնող իրավասությունը երկու մարմին, դա ազգային ժողովի պատգամավորը և կառավարությունն է, ներկայացնում է իր տարբերակ, որ ինքը արդեն պատրաստ է, ապա դու պարտավոր ես դա քննարկել։ Սա հարցի առաջի պատասխանը։ Երկրորդը, խոսքը վերաբերվում է ձեր ընդհանրապես եղել է մի շարք հիմնարար հարցեր, որտեղ ձեր հարցադրումները մնացած մասն են բավարարեն, որպեսզի մնացած ձեր հարցադրումները չլինի։ Բացի դրանից եղել է մի շարք հիմնարար հարցեր, բացի այն, որ հարկային օրենսգիրքը ամփոփել է ամբողջ իր դրական մասերը, մի հպանցիկ ասեմ, հավաքել է բոլոր օրենքները, կարգավորման տվել է նույն մեխանիզմները, այսինքն բոլոր օրենքների կարգավորումը իրականացվել է հարկային օրենսգրքում։ Եթե այն ժամանակ մենք ունեինք հատուկ օրենքներ, այսինքն ավելացված արժեքի հարկի մասով տալիս էր, իր կարգավորման մեխանիզմները շահույթ հարկի, իր եկամտարկի, իր ասենք ենթադրենք շրջանառություն հարկի, իր մասով, հիմա բոլորը իրականացվում են մեկ փաստաթղթի շրջանակներում։ Ունենք կարգավորման բազում, այսպես ասած, տարբերակներ, որոնք ներկայացված են հարկային օրենսգրքում։ Հիմնարար հարցերից էին հանդիսանում շրջանառության հարկը, եկամտի հարկը, հանդիսանում էր նաև ամորտիզացիոն հատկացումները, ակցիզային հարկը, որտեղ կգրի ունենում նաև դրուքաչափի երկու, ԴԿ-ի ռոյալտիների հետ կապված խնդիրը, շինարարության հետ կապված կարգավորման մեխանիզմների տարբեր հիմնարար հարցերն էին դրանք, որ բարձրացվում են։ Ձեր հարցը, որը որ դուք բարձրացնում եք, խոսքը վերաբերում է եկամտահարկին։ Ինչի համար է եկամտահարկի նախնական առաջին ինտերեսման տարբերակով ներկայացված էր հետևյալ տարբերակը 120 000 դրամի չեսվում էր 26.4%-ը դառնում էր 23%, 120 000-ից մինչև 1 միլիոն դրամը գանձվում էր 28%-ով, 1 միլիոնից մինչև 2 միլիոն դրամը գանձվում էր 30%-ով, որը որ հիմնականում հանդիսանում էր տեղեկատվական տեխնոլոգիաների համար կապված որոշակի նաև անհանգստություն։ Փոխվել է տվել եկամտահարկի մասին օրենքի նմանատիպ դրույթը և տեղի է ունեցել համենայն դեպս հարկային բերի թեթևացում, առաջինի հետ համեմատած լուրջ թեթևացում, այսինքն 150 000 դրամը կանցում է 23%-ով, որովհետև մենք 120 000 դրամի հետ հաշվում էր, այսինքն հիմնականում միջին աշխատավարձ խոսքը վերաբերում է հավասարության, բայց ընդհանուր Հայաստանի Հանրապետության միջին աշխատավարձ հաշվում է 150 000 դրամ, 150 000 դրամը գանձում է 23%-ով, այսինքն ինքը իշնում է արդեն 150 000-ից մինչև 2 միլիոնը, արդեն այն ժամանակ 1 միլիոններ, այնտեղ կար նաև 36%-ով ունենք, չէ՞ մենք 2 միլիոնից ավել, գանձվել է 28%-ով, այսինքն այստեղ հիմնարար մասով բերի ավելացում է միլիոնից 1-ից մինչև 2 միլիոնի ժամանակից ու տեղի ունեմ մի տոկոս ու մեկ հարաբերակցությամբ, 1 ու 1 դրույթի հարաբերակցությամբ, բայց 2 միլիոնի դեպքում մենք ձեր չեք տվել, նախկինում եթե կար իշտում էր 30%, դա 31% նախկին հետ կապված, հիմա նմանում է նորից նույն թիվը, ինչ գործում է նախկինում, 2 միլիոնից ավել ստացողների համար 36%. Սա հիմնարարականում 99.9%-ով լուծում է խոսքը վերում է տեղեկատվական տեխնոլոգիաներին և այդ միջակայքում ընկնողներին։ Ինչ վերաբերում է միջին աշխատավարձ ստացողին, ցածր սեգմենտում աշխատողներին, նրանց նկատմամբ տեղի ունեմ հարկային դրուքաչափի իջեցում, որովհետև իշ բանը, եթե դու վճարում էր 26.4%, սա վճարելու ես 23%։ Շրջանառության հարկի մասով ասեմ, մենք ժամանակավորապես, որպես փորձնական տարբերակ և նախորդ հայտարարելով, մենք ասացինք, որ մենք բարձրացնում ենք շրջանառության հարկը 115 միլիոն, ճիշտ է, կառավարության ներկայացրած և ազգային ժողովի կողմից ընդունված առաջին ինտերեսման տարբերակով, որ մենք անցել ենք 40 միլիոն, արդեն ներկայացված տարբերակում, ես հիմա կարծում եմ, դա է նաև, ներկայացված է 60 միլիոն, 58-85, այսինքն մենք վերադառնում ենք, ինչ ունենք նախկինում, 58-85, բայց խորհրդանշում եմ, այդ դեռ լագ ունենք, մենք կարող ենք մինչև 60 միլիոնը բարձրանալ։ Սա նույն ձևի է, թեկուզ մեկ տարվա արդյունքները ցույց տվեցին, որ անգամ երբ որ մենք նրանց տվեցինք 1.5% փաստաթղթի ներկայացման առարկում, մենք
չունեցանք եկամուտների ավելացում, չունեցանք շրջանառության հարկի թվականակի ավելացում, չունեցանք շրջանառության շեմի ավելացում. Այսինքն մենք ասում էինք մարդիկ մեզ ներկայացնում էին տնտեսվարողները ասում էին, որ գիտեք ինչ կա, ես 60 միլիոնը չեմ կարողանում, դրա համար տրոֆում եմ, եթե դու ինձ տաս 100 միլիոն կամ 500 միլիոն, ես կգնեմ, կսկսեմ շրջանառություն հարկը վճարել 100 միլիոնից։ Գերակշիռ մասը մոտ 60-70%-ը գտնվում է մինչև 40 միլիոն շեմ, ինչը կառավարությունը խնդիր է դրել, բայց քանի որ մենք այսօրվա դրությամբ մեր պատգամավորների առաջարկության հիման վրա դեռ փաստաթղթա շրջանառություն ամբողջապես չի կարգավորված, մենք գալիս ենք 60 միլիոն շրջանառություն, անգամ դեռ ավել, քան նախկինում կար։ Երրորդ հարցադրումը, ինչը վերաբերվում է ամորտիզացիոն հատկացումների, հարկային օրենսգրքում ներկայացված տարբերակով, որը վերաբերում է, որ ամորտիզացիոն հատկացումների հետ կգնման ժամկետը նախատեսված էր 40 տարի, այսօրվա դրությամբ փոփոխություն է կրելու, ինքը վերադառնալու են 20 տարվա։ Այսինքն դա ինչ է նշանակում, եթե դու ներդրում ես կատարում, քո հետ կմար ժամանակահատված, այսինքն քո ծախսերը դու կարող ես շատ ավելի լուրջ ցույց տալ, ինչը նախքին է, այսինքն դա էական խթան է հանդիսանում կամ էական առաջընթացանում առաջընթերցման ռեժիմում։ Շինարարության հետ կապված մեխանիզմները ամբողջապես հանված են, ակցիային հարկերի դրկաչափերի մեջ, այնտեղ ունենք մենք ակցիային չափերի դրկաչափերի էական բարձրացում մեղմացված է, գազի հետ կապված 19 թվականից է գործելու, եթե գազի վրա ավելացումը գնում է, այնտեղ կա նաև որոշակի հարկատեսակների, քանի որ Հայաստանի Հանրապետությունը ինքը անդամակցում է միջազգային կառույցների արժեունի այդ պարտավորությունները եւ այլն, մենք ունենք այնտեղ դրույքների կարգավորման հիմնական այս մասը մտնել է ուժի մեջ 2018 թվականից, դա էլ ցեզ ասեմ, որոշակի դրույքներ կա, որ մտնելու է 2025 թվականից, 2021 թվականից, այսինքն այսօրվանից բարձրացնում ես այդ կապացիտետը։ Ուստի լավ կլինի, որ հիմա դուք երկրորդ ընթերցման ռեժիմի արդեն փաստաթուղթը տեսնեք եւ մենք խոսենք, աղան տեսեք։ Պատգամավորների կողմից արվել է 288 առաջարկություն։ Այդպես անդիմախոսություն չի լինի այլևս այս փոփոխված տարբերակի։ Դուք հավատո՞ւմ եք։ Չէ, նկատում եմ առաջին։ Չէ, հարց եմ տալիս, դուք հավատո՞ւմ եք, որ անդիմախոսություն չի լինի։ Չեք հավատում ոչ։ Չվածո դուք չեք հավատում։ Եսը չեմ հավատում։ Բնականաբար ցանկացած քայլի պարագայում կա նաև ավելի շատ տեսնելու, կա քաղաքական պատասխանություն, կա անդիմություն, բնականաբար որևէ մեկը չի ասի, որ կարող ասի ինչ չի քիշնում, ասեն 20%-ի վրա։ Մեզը կարող ասի, իսկ ինչի չի քիշնում 10%-ի վրա։ Մենակ ասենք շահաբաժինների վրա եղել է առաջարկություն, ասեմ ես։ Այս թեման շատ ենք քննարկում։ Մարդը վերցնում է, տնտեսվարում է իրականացնում, շահույթ ինքը հաշվարկում է, շահույթ հարկը վճարում է, վերջում ինքը ստանում է շահաբաժին։ Հիմա այստեղ շահաբաժին ինքը շատ մտցնի, այստեղ շահույթը հարկի մեջ չէ գալիս, ինքը շահույթ հարկից խուսափելու համար ինքը գալիս է շահաբաժնի վրա։ Այսինքն ես ունեմ 80% սեփականատեր եմ գործարանի, գործը աշխատել եմ, որոշակի գումար ստացել եմ, տարել եմ շահույթ հարկից, ճիշտ է։ Շահույթը բաժանեց երկար շահույթը հարկով աշխատավարձ տվեցի որպես ծախսնավազացի, վերջինում շահույթը ամբողջ ստանում շահաբաժին, նախկինում շահաբաժինը չէր հարկվում։ Հիմա ոնց եք մտածում, շահաբաժինը պետք է հարկել, դա պետք չի։ Առաջարկություններից մեկ, որ շահաբաժինը չհարկվի, որտեղ դա ինք իր առումով նաև խտան է լցում ներդրումների, որտեղ մարդը շահադրված պետք է շատ շահաբաժին։ Հիմա առաջարկվում է հարկել 5%-ով, 20-ից բացի նաև 20%-ը շահույթ հարկտրից մետ ենք, բայց եթե դու ներդրում ես դա կատարում, մենք չենք հարկում, ճիշտ է, ճիշտ չէ։ Ակցիաների վաճառք կամ որ դասի գորգորոգ բաներ ու ձևակերպման, դա չի հարկում։ Շատ լուրջ խնդիր ունի, ասենք ես ասեմ ամորտիզացիոն հատկացումների եւ բազում կարգավորման մեխանիզմներ, հավատացեք ինձ, որ հարկային փաթեթը, որի ամբողջապես իր բացատրական մասով է չկեն կազմել 600-700 էջ կար ժամանակամիջոցով, բարեղ եք վաղը դուք ավելի մանրամասն եք կլսեք, օրինակ այնտեղ նաեւ շատ լավ դրույթներ, ասենք ավելացված արժեքի հարկի ավտոմատ վերադարձ, մինչեւ 10 միլիոն ու 20 միլիոն շատ պարզեցված վերադարձ, որ նախկինում տարիներով էր սպասում, գերավճարների ինստիտուտի այդ մեխանիզմներից դուրս գալ, որոշակի շատ տապկերում նաև թափացին գործընթացներ, այսինքն ՓՄԶ-ի ոլորտի որոշակի վերապահված այսպես ասած նոր մոտեցումներ, որտեղ շփումը արկային տեսուչ կամ տնտեսվարող աշխատում ենք ստա բացառել, կլինի թերություններ, բնականաբար կլինի թերություններ,
Բնականաբար միշտ կարող է լինել ավելի լավ մեխանիզմներ, որոնք որ կառաջարկվի։ Ուստի ես հուսով եմ, որ այս օրենսգիրք այս տարբերակով արժեն է ընդունումը, որովհետև բացի դրանից նաև մենք ունենք ֆինանսական պարտավորությունների շրջանակ, որովհետև բյուջեի դեֆիցիտը ֆինանսավորում հետ կապված, մենք ունենք համենայնպես գործնական հստակ ծրագիր, որ սա պետք է իրականացնես, որովհետև մենք կարող ենք ասել, դասի եթե դու սա կիրառես 2025-ին ինչ ես հիմա ընդունում։ Դու հստակ քո վարկակից տեսնորդության դու պետք է լինես նաև կանխատեսելի այս միջազգային կառույցների հետ, որ դու աշխատում ես, բացի դրանից այն տեղերը, որի մասին որ մենք խոսում ենք, որտեղ իր մեջ կարող է պարունակել լուրջ, այսպես ասած, եկամտային աղբյուրների այդ կազմման մեխանիզմների դառումով, որտեղ չի երևում ընդհանրացնենք ենթադրենք եկամուտների վերջնական տարբերակը, այդտեղ խարկում ենք դրում։ Սա ամբողջապես կլուծի, իհարկե ոչ։ Մի գործիքով դու ոչ մի անգամ չես կարող դա լուծել։ Սա այդ պետք է լինի բազում նաև ենթավորստրական կարգավորման, կարգավորումներ պետք է լինի նաև այլ օրենքների մեջ, իստում է նաև այլ գործիքակազմում դու պետք է կարողանաս ընդունել։ Այսքանը հարկային օրենսգրքի հետ կապված։ Պարոն Մարտիրոսյան, կառավարությունը այսօրերի ձևավորվում է, նշանակ նախարարներ կան, վարչապետը մի քանի վերջին նիստի ընթացքում խոսեց պրիմիտիվ Ինչ հատ ծանոթ է, պարզապես ինձ անանք ստացնում, որ դուք այդքան լուրջ մարդ եք ու այդքան անլուրջ հարցի տպավորություն եք դուք, ինչի մասին է գնում խոսակցում եք, գնում էր ավիատոմսերի գնման հետ կապված խնդրին, ինք ասա, որ ավիատոմսերի գնման ժամանակահատվածում, որտեղ կարող է տեղ ունենալ շտկենք պրիմիտիվ բանվոներ, ես այդ խոսքը, այո, որտեղ գրո բոլոր գերատեսչություններն են օգտվում արվետոմսերի վաճարկից, բոլոր գերատեսչություններից են գործողում կնում, այսինքն ինքը ասա, որ հպանցիկ գործողություններ են, ինչ ես տեսել եմ, դա կարող եմ մեկնաբանել, այսինքն եթե դու արվետոմսերը վերցնում ես, եթե դա բացահայտ է, եթե գործողման ես գնում, այսինքն բացահայտ է, որտեղ քո ծախսերը հստակ երևալու է, այսինքն այստեղ վերանում է պրիմիտիվ գողություն։ Դե դուք ի՞նչ նկատի ունեք, ես չգիտեմ դուք ի՞նչ նկատի ունեք, ես այդ դա նկատ, բոլոր գերատեսչություններն գործողումը տեղը։ Գործողումների մասին է գնում խոսակցությունը, գործողումների մասին, ես այդպես եմ հասկացում, ինձ թվում է միայն, իսկ եթե մնացած այլ մեկնաբանություններ, թույլ տվեք ինձ չմեկնաբանե վարչապետը, ասեք ի՞նչ տրամամանությամբ ասեց, ինչպես ասեց վարչապետը, իմ խորին համոզմամբ ներկայացվում էր ավիատոմսերի մեկ հարթակից գման տապանցիկ հասարակության համար պարզ լինելու, որտեղ իշկան դու բացում, իշկ այդ գործառույթը դեռ նախկինից այն ժամանակվաններից դրեցին, որ պետք է իրականացվի հարթակից, որ ցանկացած լրագրող պետք է տեսնի, հասարակությունը տեղյակ պետք է լինի իր կողմից կներես պետական պաշտոնների իրականացված ծախսերի ընդհանուր ամբողջ ծավալին ու ինքիմանա, սա բաց աշխատելա ոճի դրսևորումն է, պրիմիտիվ գողություն, դեք ինչ կեսել եմ նախար աշխատես, որոնակ էի բերում, դուք ինչի է շատ սովորական առորի ասաց հարցը դարձրել եք սենց ահավասի լրջագույն քննարկման, հիմա ով այդ դարձը, լրագրողներից բացի կա որևէ մեկը, որ դա դարձրել եմ, այո, հետո այդ լուրջ տնտեսակետներ, որ դարձել եմ բան այդ, բացարձակ, բացարձակ որևէ մեկ արտարոսման չեմ տեսնում, ես ինքս եղել եմ նախար, երբ որ մարդը գալիս ասում է գիտեք ինչ կա, այստեղ գիշերը վարձելու համար արժի 8000 դրամ է, դու ասենք կարող իմանաս 3000 դրամ է, ասենք կամ 4000 է վճարել, որտեղ դու ունես դրույքը չափեր, այնտեղ դու հստակ չես կարող ասել, հիմա դու ինչ գիտեք, ասենք Դոնի Ռոստովում կամ Թբիլիսիում միջին օրավարձի կիշկանը կազում, երբ որ մարդը գնել է վնալու կամ ավիատոմսերը, քանի որ հիմա շուկայական հարաբերություններ են, օրինակ ես ձեզ կարող եմ ցույց տալ, այստեղից Բեռլինի թրիշկը չէ, ասենք Գերմանիա թրիշկը, ասենք նույն միտեղից 60 դոլարանոց էլ կա, 60 եվրանոց էլ կա, 400 եվրանոց էլ կա, այսինքն ինչ է ասում կառավարությունը, ամենայնպես ասում է եկեք ես մի հարթակ օգտագործենք, էլեկտրոնային հարթակ, որ ցանկացած, որտեղ հարկատուների միջոցով է ձևավորում պետական բյուջեն եւ այդ պետական թափանցիկություն, եւ այդ թափանցիկությունը, եթե թափանցիկ չլինի, հնարավորություն է տալիս, որ գիտեք ինչ կա, մարդիկ սենց տատով են, ասում եք եկեք թափա հստակ եկեք աշխատենք, հա վերադառնանք մեր յուղը բրինձին, ասեք ստացվում որ 150000 դրամից ավել աշխատավարձ ստացումներն այդ ամենայնի, հա որոշակվել են, ոչ ոչ, որովհետեւ դու 150000-ը գանձում ես 23%-ով, 150000-ից բաց
Ուստանում է 280,000, 150-ը հանի, տակը մնաց 130,000. Իսկ այն ժամանակ դու տալիս էր սանգամար 26.4%։ Հիմա 150,000-ը հանի 23%-ով գանձի, տես որ կոմոդ հարկի չուցում է։ 130,000-ը մնաց։ Իսկ 130,000-ը դու գանձում ես արդեն 28%-ով։ Հա, այնտեղ հաշվարկներ կա, որտեղ ես գիտեմ, որ մինչև 200, եթե չեմ սխալվում, 280,000 դրամ ստացողների մոտ, թե մինչև 300,000 դրամ ստացողների մոտ միջինը, միջին ասված, կարող է 10,000 կամ տարբեր չունի, ասեմ, որտեղ պետք է մտնեմ, սկսեմ ֆիզիկ, նրանք շահում են։ Մինչև ասենք ես ինչ ցամուն, իրաց մոտ հարկմանում է նույնը։ Ասենք մինչև 2 միլիոն ստացողների մոտ, իրենք մոտարապես 1%-ի տարբերություն են գալիս։ Ինչի մասին որ խոսում ենք։ Այսինքն սա ժամանակի ընթացքում նաև պետք է բերենք մենք հավասարեցնենք այդ ամբողջը, նաև ինչու ոչ, նաև եթե մենք ունենանք տնտեսական որոշակի աճեր, ինձ թվում է դա կարելի նաև շահութարկել, համապատասխանեցնել բնականաբար դեպի ստորին սահմանը, այսինքն դեպի ջերմորը, մարդը կարողանա այդ ամբողջ ծվերային սև աշխատողների ինչի մասին որ մենք ասում ենք, ծածուկ աշխատողները ինքը չաշխատի, այսինքն իրեն ձեր տա նաև ինքը ամբողջապես ցույց տա այդ աշխատողներին։ Դու ռեալ եք գնահատում այսօր ադրության մեր աշխատողները ամբողջապես գրանցված են, հարց եմ ուզում ձեզ տալ, իսկ եկամուտները ամբողջապես հայտարարվում են։ Իսկ այդ շահույթը մարդի վրա հատկապես Իսկ ես ես ուրիշ բան ասեմ, դու քո աշխատողը քիչ ես տալիս շահույթով, աշխատավարձը քիչ ես տալիս շահաբաժնում տղանում ես այդ փողը, որը չի արկվում, իսկ եթե դու շահույթ արկվաներ 20% էր տալու, իսկ ես ասում եթե դու դա ուզում ես, տես դու սա ես ասում ես, նա մեխանիզմի մասն եմ ասում, վերջում դու շահույթ ես տալու, այդ շահույթը, եթե դիներ հավասարաչափ պաշտպանած Հայաստանի Հանրապետությունը, նկասենք բաժանվեր, կներեք նորմալ երկրի մարժտական շուկայում, դու լինեիր ապլի կամ ասենք 20,000 հոգի մեջ կամ 10,000 հոգի մեջ, այսօր ամեն մեկ 80% Հայաստանի Հանրապետություն արտադրության միջոցները մի հոգու պատկանում, գործարանները մեկին 60%, 70%, 80%, իսկ ինքը հիմնական իրականացնողներից մեկն է, կողքի երկիրը Վրաստանը հարկում է, թե չի հարկում, իհարկե հարկում։ Մենք ֆիզիկական հանձնաս վրա օտարերկրյա քաղաքացիներին դրեցինք, ոչ ռեզիդենտներին, 10%, եթե որ ասում ենք ասենք Գազպրոմ բանը, որ դու վերցնում ես, այսքան շահույթ ես տանում, այսքան շահույթ արկա դուր, չէ, շահաբաժնից, ու բացի դրանից, դես հիմա ես քեզ ուրիշ բան եմ ասում, տեսեք, այդ 5% սարսափելի ոչ, ես ասում եմ, եթե դու այդ փողը դու չես ուզում, դու իսկականից ուզում ես, որպես ինքը չհարկվի, կամ ընդդեմ շահույթ է ցուստը, հասկացա՞ք, ներդրում արա, քո գործարանը ասա, որ դեժ կա, այս ներդրում արա, այս միկրոֆոնը նորից էս առնում եմ, ընդդրեմ, ես քեզ չեմ բացում, չէ, գիտեք ի՞նչ կա, ժողովի ջան, եկեք հասկանանք, ես ինքս կողում եմ, որպեսզի մեր տնտեսական ոլորտը զարգանա, որտեղ տնտեսական ոլորտի զարգացումը կարող է բերել բարեկեցություն, և մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացին լրիվ իրավունք ունի շատ ավելի արժանավայել ապրելու, ինքը այսօրվա իր կներեք իրեն հասանելի փայ, ինքը այդ արժանավայել, ինքը ձևի չի ապրում, չգիտեմ, հա, դե ուզում ես ես հիմա կներեք, կներեմ 2% կամ 500%, եթե ինքը Արտոնյալը, Արտոնյալը, չէ, պարտադրված, ուրիշ ճանապարհ չունի, ասում ես պատասխանում եմ, փաստորեն այնքան ծանր է տնտեսության վիճակը, որքան ներկայացուց կարին կարող է ծանրը շատ ծանր, երևի ինձ թվում է որ ծանր է, որ վարչապետը ներկայացնում է, եւ ոչ թե թվում է իրականում ծանր է, դիստու ոնց է գնահատում, ես գտնում որ ծանր է, պարոն այսպես 288 առաջարկներից քանիսն է զեզվացման եւ քանիսը պատերան դտել երևի ինձ թվում է դա հիմնական զեկուցողին ասես, բայց այդ հիմնարար
հարցադրումները, որոնք դուք դուք ներկայացրեցի, ես ձեզ ներկայացրեցի, որտեղ ասեմ 283 առաջարկներից կարող է 160-ը վերաբերվի նույն հարցին։ Տարբեր մոտեցումներով, ասենք շրջանառության հարկի համար, ես գիտեմ, որ ասենք դիմը մերից մոտ, ասենք ունենք, ասենք առաջին, ասենք կարդամ, չէ՞, մենակ շրջանառության հարցի Վարդան Այվազյան խոսրով, Հարություն Հետով, Մարուկյան, Հակոբ Հակոբյան, Արմեն Մխիթարյան, Վրեժ, Մարկոսյան, Ռուբիկ, Հոսեփյան, Հրդուր Կոկոբելյան, ասենք, Բազում, Հայկ Բատրատյան, առաջարկությունը ներկայացնողներ կա, ասենք, Մունձևի մեր ֆրակցիայից, ասենք, շատ մարդիկ կան, որոնք ներկայացրել են, որ շրջանառության հարկի հետ կապված խնդիրը մեզ համար, մենք անցկացրել ենք մոտավորապես մի 5-6 լսումներ, մի 4-5 օր անընդհատ ենք քննարկի, որտեղ վերաբերում են խոսքը կարգավորման մեխանիզմներին։ Աշխատանքը կատարված է շատ, հիմա դա ինչ արդյունք կդա, դուք ինչպես կդա մեկնաբանեք, դա հարցի մի կողմն է, ցավալի կլինի, որ դուք կներեք, շատ հաճելի կլինի, որ դուք օբյեկտիվորեն ներկայացրեք, ես ներկայացրել եմ օբյեկտիվորեն, առանց այս կողմի, առանց այն կողմի։ Այնպես որ տեսնենք վաղը, դուք կտեսնեք քննարկումները, այսօր կտեսնեք քննարկումները երկրորդ դերսում, երկրորդ ընթացում ունենք նաև երրորդ ընթացում, բնականաբար, որտեղ այնտեղ կլինեն բաստողումներ, կլինեն նաև այդ առաջարկությունների քմբակրական և այլն և այլն։ Կտեսնենք։ Հիմնական դրույթները, նորից եմ կրկնում, հարկային օրենսգրքի հիմնական դրույթները ամբողջապես ավելի շատ մեծամասնությամբ հանած բացառությունները ուժի մեջ է մտնելու 2018 թվականից, դրույթներից, ակցիզային հարկից, միայն երկու ակցիզային հարկի մասին է գնում խոսակցությունը, դրանք ուժի մեջ կմտնեն կամ որոշակի դրույթներ 2017-ից և կամ դրույթներ, որոնք ուժի մեջ են մտնում 2021-2025 թվականներից։ Պարոն Այվազյան, երբ խոսեցիք փոքր և միջին ձեռնարկությունների մասին, այդ մնացել վերջին տարիների 60-70% փակվել են, ինչ է կարծում այս նոր հարկային օրենսգրքով հնարավոր կլինի հնարավորություն տալ ՊՄԾ-ներին շարունակել աշխատել և նոր ՊՄԾ-ների այդ օր կասեց ես 60% փակվել եմ, ես կտրում եմ բերեք իմ մոտավորից տվել այդ ինֆորմացիան, ես սիրում եմ թվերով խոսել, նմանատիպ բան չկա, որ ՓՄԶ-ներից 60-70% փակված են, մենք ունեինք, եթե ՓՄԾ-ի դասակարգումը դուք դիտարկում եք շրջանառության հարկի տակ աշխատող ձեռնարկություններին, մենք ունենք 60,000 այն ժամանակ, էլ հիմա էլ ունենք 60,000, կարող է մի 1,000-2,000, եթե մեկը փակվում է, մի երկու հատ բացվում, եթե մի երկու հատ փակվում են, բացվում են, բացվում են, մի 4 փակվում, այսինքն համահունչ է վերջի երկու տարիների կամ դրանից առաջ եղած ՓՄԶ-ների կոնկրետ քանակությունը, ուրիշ բառը շրջանառությունը, ուրիշ բանը շրջանառության մասին խոսել է, որովհետև շրջանառության ծավալների մենք անկում ունենք, բայց տնտեսվարողների կոնկրետ քանակության հետ կապված ես ասենք չեմ խաղում ձեր, ես կարող էի խաղը սկսել, ասենք այս բան չկա, ձեզ հստակ ասում եմ ռեալ իրավիճակը, ձեռնարկությունների թվականակի հետ կապված մենք նմանատիպ անկում չի արձանագրում ոչ վիճակագրական վարչությունը, ոչ այլ կազմակերպությունները կամ պետական կառավարման հիմնարկները, որոնք որ ներկայացնում, ոչ ռեալ դաշտը։ Շրջանառության ծավալների անկման հետ կապված ՓՄԶ-ների թվականակը մասնակցում է, նույնն է ասենք, ենթադրենք այն ժամանակ մենք հաշվարկում էինք մոտ 60,000-ի մոտ շրջանառության հարկ վճարող կազմակերպություններ, այսօրվա նաև ՏԿ թվական կամ վիճակագրության տրվելի գնորիցերի թվականակը կազմում է մոտ այդ քանակությունը, այդ քանակության մասին է գնում խոսակցություն, որի 80%, 80 չէ մասին, բայց 40,000-ը 60,000-ը 70%-ի չափը ցույց է տալիս, միշտ 40 միլիոն շրջանառություն, ու ռեալ չի դա, չէ, հավատացեք, որ դա ռեալ չի, 40 միլիոն շրջանառությունը օրական տալիս է, ու ամսական թողանի 3 միլիոն, սենց ասեմ ձեզի, դա էլ օրական տալիս է, ասենք ամսական 33 միլիոն, նորա 100,000, 100,000 դրամի շրջանառություն, որից էլ եթե 80,000 դրամ ասենք անես, որպես ծախսեր,
20000 դրամ, այսինքն ամբողջ խանութը 20000 դրամ է։